նրանց, որոնք խիզախ կյանքով դաժան մահը հեգնեցին և հպարտ մահով մեր սև կյանքին փայլ տվին։ Դուք էիք, որ ազատության տատասկոտ ճանապարհին ցավոտ ու բոսոր մշուշի մեջ հյուսեցիք մեր ամենից գեղեցիկ ու խիզախ երազները։ Դուք էիք, որ ըմբոստության ժայռերի բարձրությունից գահավեժ նետվեցիք ժողովրդի մեծ տառապանքի ծովը, որ մոլեգնած ու մրկացուպ եռում էր ձեր ոտների տակ։ Դուք էիք, որ բռնության ու արհավիրքի խեղդող խավարի մեջ ձեր բոցավառ աչքերի հրափայլ բոցով մոլոր ու լքված հոգիների ուղիները լուսավորեցիք։ Փառք ձեզ։ Հազար տարիների արյունի մառախուղի միջից ձեր գլխին տեղացող անթիվ հարվածների տակ դուք քայլում եք անհողդողտ, համառ ու վսեմ դեպի մի վեհագույն, մի սքանչելի նպատակ։ Քայլում եք հեվիհև, վիրավոր, խոշտանգված, ձեր հսկա թիկունքին կրելով մի բեռ, որից անրության տակ այնքան ազգեր լացով խորտակվել են ու կորել, որպես մրիկներից փշրված հոշու ամպեր։ Հոյակապ բախումների ու հսկայական պայքարի մեջ ձեր բաց ու գունատ ճակատներին կախված մնացին բոլոր զրկվածների, բոլոր դժբախտների հուսացող հայացքները։ Ձեր երկաթ բազուկների գոր հարվածները չարիքի խոլ կամարները դղրդացրին և տանջված հոգիների մեջ ազատության հույզերը փոթորկեցին։ Եվ այժմ, ով ուխտյալ հսկաներ, ազատության խորանի առաջ ծնրադիր, ձեզ եմ նվիրում ձեր արյունով ցողված այս կարմիր երազները։ Եվ ձեզ, ով անանուն ու կորած մարդիկներ, մութ անտառներում և մռայլ ձորերում ընկած հերոսներ, որոնց վերջին հառաչանքները մրիկներին են պահտրվում, որոնց ոսկորները հողմերն են լիզում հեծեցալով, ձեզ բոլորիդ պաշտամունքի և հիացումի արցունքով և ձեզնով այն վսեմ, այն արյունաներ գաղափարին, որին այնքան սերուններ փարվել են խանդաղատանքով, և որ ահա ձեր շնորհիվ փայլփլում է մեր մռայլ հորիզոնի վրա։ Փառք ձեզ, խոնար հերոսներ։ Եղել է, չի եղել այս պատերազմը, եղել է հավաքական կամքի արթնացում, խենթ զարկերի անվարանք շառաչ, թե արժանապատվության վերածնունդ։ Գուցե ստրուկ լինելու դարավոր վճռի համաներում, դեր զորի շիկացած ավազուտներում իրենց հանգիստը չգտնող հարյուր հազարավոր հոգիներին հանդարտության պարգև, պղծվածներին սրբացում, եղել է, չի եղել այս պատերազմը։ Անա էներգու առանքի մեջ։ Հա, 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 Ձերունի պապի ջարդերի մասին հին կծկտուր պատմությունները իզուր չէին հնչել։ Ալեհեր դեմքի մութ խոր ակոսները գանվել էին նրա ջահել հոգուն, ու տարիներով ամբարված զսպված հրաբուխը ժաճկման էր սպասում։ Եկել էր երանավետ պահը, ու նա Ռուբոյի, Մհերի, Սմբատի հետ հաբի շարքերում երաստիկ կռիվն էր տալիս, որ նախ դառնա զինվոր, հետո Հրազդանի, Չարենցավանի, Աբովյանի, Սևանի շրջանների դաշնակցության մարտական ջոկատների պատասխանատու կազմակերպիչը։ Բոլորանվեր զինյալը այն սրբազան գործի, որին նախախնամության վճռով էր արժանացել, ու անմեղ մեղքի ծանր պատիժը իր վրա վերցնելով բաժան-բաժան արեց իրեն, իր գոր անհողդողտ կամքով մեկն միշտ հաստատելով, որ հայրենի հողը կռվի զարկով է հաստատուն շաղախված վե անմռունչ սոհաբերությամբ։ Սա տեսակի պատերազմ է, հայրենիք ազատագրելու համախումբ կռիվ
Վե հավերժական ճախրանքի սրունքներից կախված բիրտվայրահաչից, ամուր անպտուղ ցեղերից ազատագրվելու անընդմեջ շարունակ կռիվ, անհնարինը հնարավոր դարձնելու ոգեղեն աղոթք, անվերջ մակարման խելառ մրցամարտ. Պիտի չլսեիր մորը թորդորները, կայտար խեն թարամիտ մանկան ժպիտը պիտի չփշրեր հույզերիդ լարը, քանզի ավելի հզոր, ավելի զորեղ միջիչ քեզ իր ճախրանքներ շնորել, ու դու անմնացորդ երթմանը տրվեցիր, ցապ տկլոր դուրս գալով ընդառաջ վիհին, հպարտ հաստատուն անպարտ. Ալբերտ Ալավերդյան, Աբո, Շուշիի առանձնակի գումարտակի գրոհային վաշտի հրամանատար, գրոհային մարտերի անզուգական զորապետ, հնարամիտ, սառնասիրտ, ժայռի պես անսասան գաղափարական զինվոր, միածին որդին ու հայրը զույգ լույսերի, եթե ընկեր, ապա հոգատար ու շռայլ, այսօր դու վատ կանխազգացում ունես, դու տեղ չես գնա, զինվորը վախի մասին չի խոսում, սակայն աչքերը վկայում են. Աբոյին ներմբռնումը, անմիջական իմացական կարողությունը մեծ էր, նա պեղել էր զինվորի հոգին ու դիտեր նրա գաղտնիքները.